Հրատապ հարցեր, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Շատ արագ խոսենք այս ամենի մասին, կրկնություն չլինի ասելը։ Հարցը նորից չկրկնելու համար ասեմ, Ուկրաինայի համար հարց է տրվել, թե ինչ է այդպես։ Հիմա նորից պատասխանեմ, ասենք հարցերի պատասխանի։ Մոտ օրերս Հայաստանում պտտվում էր մեկ ֆիլմ, որը նաև ինձ ուղարկեցի, որ ամերիկացի մեկը խոսում է, որ Անդրոպովը եղել է անգլիական լրտես, և մի քանիսի անունը այդտեղ տրվում, որոնք իր լրտեսներ են եղել, բայց այստեղ ես նշեմ, եթե Անդրոպովը անգլիական լրտես էր, Անդրոպովը Սովետական Միությունը ուշեղացնում էր, ինչի նրան գնդակահարեցի, և որից հետո Չերնենկոն մեկ տարի չնստեց, որից հետո բերեցին Գարբաչով, Ելցին անգլիական լրտեսներին, որից հետո Գերմանիան պատրաստված այս լրտես կուտինի։ Դրա համար հիմա եթե Լևոնին ասես, Սերժը կամ Ռոբերտը կամ Նիկոլը լրտեսներ են դու ես պատրաստել, կասի չէ, նրանք շատ աստիմ մարդիկ են, լրտեսը օրինակի համար Պավլիկ Մանուկյանն է, որը ազնիվ հայրենասեր հայ և նույնիսկ մի փոքր սխալ ունեցող մարդկանց հետ չի գնում գործարքի անուն Հայաստանի փրկության։ Դրա համար այս հարցը նորից քննարկեք, այստեղ ինչ է տեղի ունենում։ Առաջին էտապը Սովետական Միությունը քանդվելուց հետո եվրոպական երկրները ազատվեցին Սովետական Միությունից, այստեղ Լատվա, Լիտվա, Էստոնիան թողնենք, հետագայում ազատվեցին Լեհաստան, Չխոսլովակիա, Գերմանիայի մի մասը, Արասլավյան երկրները, Բուլղարիա, Ռումինիա, Վենգրիա և այլն, ազատվեցին Սովետական Միությունից։ Երկրորդ էտապում նաև ազատվեցին Լատվա, Լիտվա, Էստոնիա, Բելարուսիան, ինչպես գիտենք, Ռուսաստանի ՖՍԲ-ի սկողության տակ է, այդ Լուկաշենկոն Մարինետկա է դրված, որը նույնիսկ կլխել չէ, թե երկրում ինչ է տեղի ունենում, նա միայն հեռուստատեսությունից է իմանում և մեկ-մեկ խոսում է իբր ինքն է Բելարուսիայի տեր, այնինչ Մոսկովյան ՖՍՊ-ն է հսկում Բելարուսիան։ Իսկ Ուկրաինայի հարցը այստեղ այլ է, ինչ են այսօր ցանկանում կատարել Ուկրաինայում։ Նախորդ ֆիլմում ինչպես նշեցի, Ուկրաինայի հարցը Հայաստան, Վրաստան, ինչպես նաև, այդ երեքը Սովետական Միության քանվելուց հետո ըստ իրենց տարածության, իրենց բնակչության և իրենց ունեցած գործարաններով, ֆաբրիկաներով շատ բարձր ցուցանիշներ ունեին, եթե որը չքանդեին, չավիրեին և դրանցով աշխատեին այլ երկրների հետ կամ վերազինվեին, ապա կարող էին շատ արագ ձևով, ինչպես Չինաստանն է, ոտքի կանգնել և լինել առաջատար երկրներ, բայց դա Արևմուտքին պետք չէ, հիմա կասեք բա Չինաստանը, Չինաստանը նրա համար էր ազատ շուկայի համար, որպեսզի ամբողջ եվրոպական նաև արևելյան երկրներում, ինչպես նաև հիսովետական երկրներում և այլ տիպի երկրներում արդյունաբերությունները ոչնչանային և միայն չինական էժան ապրանքը, ինչպես նաև թեթև արդյունաբերություն, թուրքական էժան ապրանքը առանց Տամոշնյայի անցնեին այդ երկրները և Լևի վաճառվեր։ Ահա դա էր պատճառը, որ Անգլիան դա մտածել էր։ Հիմա Ուկրաինայի հարց, Պուտինը իբր ձև թափեց, որ ՆԱՏՕ-ն մոտենում է Ռուսաստանին և պետք է հարցակվի նաև վերցնի մինչև Խարկով, Մարկով և Ուկրաինային իր տեղը դնի, իբր թե ՆԱՏՕ-ն և Ամերիկային մատ թափ տվեց, դուք եսիշ թվականին, 91 թվականին ասել եք այսպիսի բան, դուք պետք է կատարեք ձեր պայմանը, որպեսի ՆԱՏՕ-ի զորքերը չմոտենան Ռուսաստանին, լինի այսքան, այսքանը։ Այժմ ես ցուցադրում եմ ձեզ մեկ այլ քարտեզ, այս քարտեզում երևում է, որ Մոսկվայից մինչև Խարկով, չեմ ասում այստեղ, 750 կիլոմետր է, իսկ Տալինից մինչև Սանկտ Պետերբուրգ երկու անգամ ավելի քիչ տարածություն է, երկուսից էլ ավելի շատ տարածություն է,
ինչ է Սանկտպետերբուրգը կամ Մուրմանսկը կամ հենց այստեղ գտնվող Կալինինգրադը ռուսների համար թքած ունեն դրա վրա միայն Մոսկվան է Ռուսաստան հանդիսանում, հենց այստեղ է երևում Պուտինի կեղծիքը. Պուտինը, որպեսզի Ռուսաստանում չհասկանան, որ ինքը անգլիական լրտես է, և լրտես լինելով հանդերձ, ինչպես Արցախը հանձնեց, որը Ռուսաստանի համար Հայաստանը միակ հենարանն էր Կովկասում, իբր Հայաստանը հանձնեց, որպեսզի այդ երկու նեղուցներով դարդանել Բոսֆորով անցնել Ռուսաստանի համար, դա ավելի շահեկան է Ռուսաստանի հարուստներին և գեներալներին, որոնք իրոք ռուս են, այդպիսի բացատրություն տվեց. Իսկ այստեղ ինչ բացատրություն պետք է տա, որ այժմ արդեն Ուկրաինայում գտնվում են ՆԱՏՕ-ի, ԱՄՆ-ի զորքերը մեծականակ, և նրանք այլևս դուրս չեն գալու. Այսինքն Պուտինը ընդառաջեց, որպեսզի ՆԱՏՕ-ն ընդարձակվի դեպի Մոսկվա ավելի արագ. Պուտինը ինքը լրտես լինելով ինքը փախուստ է դիմելու, թողնելու այդտեղ իրական ռուսներին, և Ռուսաստանը կբաժանվի բլիթի նման մասերի։ Այստեղ քննարկենք նաև մեկ հարց, որը անցած անգամ ասացի. Եթե արևմուտքը հզոր է և արևմուտքը Ուկրաինայի համար ճանաչավ է, ապա թող ասի, եթե հանկարծ Ուկրաինայի վրա մեկ ռումբ ընկավ, առաջին հերթին ռումբերը գցում եմ Մոսկվայի վրա և Սանկտպետերբուրգի վրա, որը շատ մոտ է իրեն, կամ հրաժարվում ես Ուկրաինայից, կամ այդ քայլն եմ կատարում, ինչի՞ չէ դա, որովհետև հենց արևմուտքի համար է Ուկրաինան հանդիսանում աղետ. Եվրոպական ամենամեծ երկիրը, Ռուսաստան, Ղազախստան, եթե Ղազախստանն էլ համարենք, այդ ոնց բաժանում են, մի փոքր մաս ընկնում է Եվրոսաստանի կես Ուրալյան լեռների ծեսքում եվրոպական, այդ երկուսին եթե չհաշվենք, եվրոպական ամենամեծ տարածություն ունեցող երկիրն է Ուկրաինան, և իր բնակչությամբ 5-6-րդն է Եվրոպայում, և իր ունեցած նույնիսկ այսին գործարան ֆաբրիկաներով կարող է ավելի արագ ոտքի կանգնել, ավելի զարգանալ, քան եվրոպական սոց երկրների այլ երկրներ։ Դրա համար սրա այստեղ նաև Զելինսկ ու նման խեղկատակների են դնում ղեկավարության, որպեսզի Ուկրաինան ոչնչանա ամբողջովին, և դա կատարում է անգլիական լրտես Պուտինը, և մյուս կողմից կատարում է Եվրոմիությունը լինելով ստրուկ, Եվրոմիությունը և անգլո-ամերիկացիք շատ արագ ձևով դա կատարում է։ Միևնույն ժամանակ հնարավոր է լոկալ մի փոքրիկ պայթում պատերազմ մինչև Խարկով, Կիև և այլն նաև տներ, ֆաբրիկաներ ոչնչացնեն երկու կողմից, իբր սրանք փրկում են, որ ռուսների ձեռը չգնի ոչնչացնեն, նրանք էլ ոչնչացնում են, որ իրենք հարձակվող կողմ են, ոչնչացնեն այդքան է, և հետ կանգնեն, և ՆԱՏՕ-ի զորքերը այստեղ մնան։ Ահա թե ինչ են մտածել, և հենց այդպես էլ կլինի։ Իսկ եթե մտածում եք ատոմային հարձակում մեկը մյուսի վրա և այլն, եթե ատոմային հարձակում լիներ, ապա ոչ անգլիացին հանգիստ կքներ, ոչ ամերիկացին, եթե իրենց լրտեսը չլիներ, թե Ռուսաստանում, թե Չինաստանում, թե Պակիստանում, թե Հնդկաստանում, թե Իսրայելում, որոնք ունեն ատոմային զենքեր, չհաշված Ֆրանսիան, որը իրենց։ Դրա համար հարցերը, եթե դիտարկում եք, դիտարկեք այն ձևով, որ ինչ կարող է տեղի ունենալ, և դրանից հետո արդյունքը ինչ կարող է լինել։ Արդյունքը կլինի նա, որ կստեղծեն, կարող է ստեղծեն, կարող է ոչ լոկալ պատերազմ, Ուկրաինային մի հատ էլ լրի ոչնչացնեն, ավիրեն, հողին հավասարեցնեն, դարձնեն Աղվանստան, և երկուսն էլ պոչները քաշեն, կամ ՆԱՏՕ-ի զորքերը մնան այստեղ, և Ուկրաինան
հայտարարի, որ մտնում են ՆԱՏՕ-ի մեջ, քանի որ Ռուսաստանը ավիրեց, թե պետ երկու կողմն են միասին ավրելու դա, որը շատ նման և շատ Պուտինի տակտիկան այս հարցով նույն է, ինչպես Արցախյան հարցը։ Արցախյան հարցով Պուտինը իրական ռուս գեներալներին և իրական ռուս հարուստներին տված պատասխանում ասել է, որը նրա բլեֆի մի տեսակն է, որը նրանք այդպես էլ չհասկացան։ Դրա համար ես ունեմ ֆիլմ, նաև Մուրադ Խալթեցու ֆիլմը, որ պետք է ոչնչացվի Ռուսաստանի ռազմական տնտեսությունը, որտեղ մեր հայ գիտնականներն են թեկուս ռուսի ազգանունով աշխատում։ Ինչ կատարեց Արցախում? Արցախը հանձնեց Ադրբեջանին Թուրքիայի ցանկությամբ, որպիսի ասի, որ Բոսֆոր և Դարդանելու նեղուցներով մեզ անվնաս առանց հերթի Թուրքիան թողնելու է, որը դա կեղծիկ, որը դա սուտ է։ Պուտինը ամեն ինչ անում է այնպես, որպիսի դուրգը արևմուտքին։ Նիկոլի նման, ինչպես Նիկոլն էր ասում, Նիկոլն ու Պուտինը նույն ծաղարացուներն են, միայն Նիկոլը փնթի ծաղարացու է, սա ավելի աֆերիստ ծաղարացու է։ Եվ նույն ձևով Արցախը Նիկոլը հանձնեց սրա օգնությամբ, նույն ձևով այժմ Ուկրաինայի իբր հարցերն են լուծում, որը հետագայում լուծելու է Ռուսաստանին, ինչպես նշեցի, բլիթի նման դնելու են և կտրտեն, բաժանեն մասերի, իսկ ինքը կփախչի։ Եվ ոչ մեկը Ռուսաստանում, բացի Անդրոպովից, նշում եմ, չի եղել ոչ անգլիական լրտես, բոլոր անգլիական լրտեսներ են բացի Անդրոպովից, իսկ Խրուշչովին ինչի փոխարինեցին Բրեժնևով, քանի որ այն անձնավորությունը Մոսկվայի ԿԳԲ-ի պադվալներում, որը թուղթ էր տալիս գաղտնի Խրուշչովին, թե ինչ պետք է կատարի, նա մահացել էր և մյուսներին արդեն Խրուշչովը չէր վստահում, այսինքն պետք էր Խրուշչովին կամ տանեին Անգլիա, ասեին նորից այսպես այնպես այս մարդը կլինի, որը արդեն Ռուսաստանում էլ սովետական միությունում կհասկանային, դրա համար մեկ գիշերվա մեջ փոխեցին, դրեցին Բրեժնևին։ Եվ այստեղ նաև մեկ տականքի մասին եմ ուզում խոսել։ Լևոն Տեր-Պետրոսյանը մոտ օրերս ելույթ ունեցավ, միգուցե առաջվա ելույթ է ինձ տվել է, դա մոտ օրերս եմ նայել, որ Ռուսաստանի ծրագրերը, թե ինչ է Ռուսաստանը մտածում, ոչ ոք չի կարող այդ մասին իմանալ, և նրանք նույնիսկ 100 տարով են իրեն ծրագրերը կազմում, թե ինչպես առաջ շարժվեն, ինչպես անեն։ Տականքահայր լկտի անգրագետ Լևոն Տեր-Պետրոսյան, պատասխանեմ քո հարցի տված պատասխանի իրական պատասխան։ 1913 թվականից այս կողմ մի 100 քանի տարվա ընթացքում Անգլիան Ռուսաստանի կարգավիճակը փոխել է մի քանի անգամ։ Ռուսաստանի ցարին մորթելով, որ այլևս Ռուսաստանը չլինի միապետական, այլ լինի հանրապետական, որպիսի արագ փոխի Պուտինի նման իր տականքներին, ստեղծեց սովետական միություն, հետո քանդեց, հետո համաշխարհային սոցիալիզմը քանդեց, հետո այժմ էլ Ռուսաստանն է քանդում։ Ռուսաստանի 100 տարվա կազմած ծրագրերը կամ գաղտնի ծրագրերը ո՞րն են։ Եվ Ռուսաստանի հարուստները և խելացի մարդիկ թող իմանան նաև այս ուկրաինական հարցով Պուտինը ինչ կատարեց։ Պուտինը առանց և նրա հնարավորությունները ավելի մեծ են, քան Նիկոլին է, թեպետ Նիկոլն էլ, երկուսն էլ միասնյա տեր են երկրի և իրենք կարող են որոշում ընդունել։
Եվ Պուտինի որոշմամբ ՆԱՏՕ-ի զորքերը մոտեցան Ռուսաստանին։ Եվ ռուսները դա չհասկացան։ Այժմ ասնենք հաջորդ մեր հարցին։ Պապյան Շանթ, այսօր մի ֆիլմ տեղադրեցին, հենց դրա համար եմ շատ այստեղ այսօր ելույթ ունենում։ Շանթը նշում է, որ այդ բոլոր փաստաթղթերը դրանք զրո են, Ղարսի պայմանագիրն է կարևոր, որը կնքվել է Մոսկվայի և թուրքական նոր կառավարության միջև։ Եվ հենց դա է մեր Հայաստանը, որ այսօր ինքը ներկայացնում է Հայաստանը իր չափերով։ Եվ եթե մենք դիտարկում ենք այս ամենը, առաջին համաշխարհային պատերազմը սկսվելու պահին, Եվրոպայի քարտեզը, որի մի կողմում գերմանացիք աստրո-հունգարները, բուլղարիան, Օսմանյան կայսրություններ, հակառակ կողմում մնացածը պլյուս Ճապոնիան։ Ճապոնիան էլ այդտեղ կար։ Եվ ջախջախիչ պարտություն կրելուց հետո Գերմանիա, Ավստրո-Հունգարիա, Բուլղարիա և Թուրքիան ազգերի լիգան, Ռուսաստանն էլ էր այդ ժամանակ անտանտի մեջ, որը դուրս եկավ, ազգերի լիգան, Անգլիա, Ֆրանսիա, Ռուսաստանը իր կեղտոտ քայլեր կատարում հայերի նկատմամբ, այդ ժամանակ դրա համար դուրս եկավ, և այդ Ղարսի պայմանագիրը դրա համար է ասում Շանթը, բայց այժմ Շանթի մասին նույնպես կխոսեմ։ Եվ Իտալիան բաժանեցին Եվրոպան, այսինքն ինչպես բաժանեցին։ Մենք դիտում ենք այսօրվա եվրոպական քարտեզը, որը այսպիսի տեսք ունի։ Բայց եվրոպական քարտեզը եղել է այսպիսին։ Այսինքն այստեղ, եթե մենք վերցնենք օրինակի համար մի երկիր, Հարավսլավյան, հարավսլավական երկրները, քանի որ նրանք գտնվում էին Օսմանյան կայսրության տակ կամ Հունաստանը, ապա նրանք իրենց մանդատը պետք է տային ինչ-որ մեկին, որը ազգերի լիգայում պետք է պաշտպաներ իրենց շահերը, ազգերի լիգայում կային 50 երկրներ։ Ազգերի լիգան այդ թվականներին դա նույնն է, ինչպես այսօր ՄԱԿ-ը, Միացյալ ազգերի կազմակերպություն։ Եվ հաղթող կողմը սկսեց բաժանել աշխարհը այնպես, ինչպես այժմ մենք տեսնում ենք եվրոպական քարտեզը։ Այսինքն այն ժամանակվա ձելեզով ասած ՄԱԿ-ը, ազգերի լիգան, իրենց այն երկրները, որոնք դեռ երկիր չէին, այլ օրինակի համար Լեհաստանը բաժանված էր 3 մասի Ռուսաստանի, Ավստրո-Հունգարիայի, Գերմանիայի միջև, պարզ է, որ նա իր մանդատը պետք է տար որևէ մի երկրի, և այդպիսով, ինչպես Հայաստանի համար ազգերի լիգան որոշեց Հայաստանի չափերը, ձևը, և այդ ամենը գծեց մի անկախ ազնավորություն, որին վստահեցին և հայերը, և ազգերի լիգան, որը ստացավ Հայաստանի իրական և կիլոմետրերով, քառակուսի կիլոմետրերով և ձևով և հարևանության, որ երկրների հետ ինչպես այդ քարտեզը։ Եթե մենք այսօր դիտարկում ենք օրինակի համար Լեհաստանը, ապա Լեհաստանը հենց ինքը հարցեր ունի իր
հարևան երկրների հետ, Լիտվայի հետ, նա հարցեր ունի Ուկրաինայի հետ, բայց այդ հարցերը չի բարձրացնում, ինչի համար, նրանք միայն նշում են, որ անցյալում սրանք մերն էր, Լվովը մերն էր, անցյալում Կաունասը մերն էր, բայց նրանք չեն, Վիլյուսը մերն էր, բայց նրանք չեն ասում, որ սա մենք պետք է վերցնենք, նրանք ասում են, որ ազգերի լիգան որոշել է մեր երկրի չափը, ձևը և հարևանությունը այսպես, որին մենք համաձայնվել ենք. Նույնը հայերս այն ինչ որ գծվել է, այն ինչ որ Սևրի, Լոձանի, Սանրեմոյի և որից հետո հաստատվել է Հայաստանի քարտեզը, մենք դրան դրա տերն ենք, ավելին մենք չեն կարող վերցնել և ավելի պակասը նույնպես չեն կարող, թե պետ Ռուսաստանը մեզ տիպեց 100 տարի մեր հողերը թողնել այլ տեղ։ Եվ եթե մենք այսօր դիտարկում ենք Վիլսոնի իրավարար վճիռը, որը և դիտարկում ենք այսօր Քուր Արաքսյան մեր երկիրը իրականում, նրանք դա չեն տվել մեզ, նրանք մեզ տվել են այսքանը։ Եվ այսքանը մեզ տալով մենք չենք կարող այսօր ասել, որ Գանձակը և այլն և այս մասն էլ պետք է մենք վերցնենք, դա արդեն մեր կողմից կլինի ագրեսիա։ Իսկ եթե մենք տեր ենք կանգնում Սևրի պայմանագրին և Վիլսոնի իրավարար վճռին, ապա ազերիները ստիպված պետք է հեռանան հենց այս ամեն մի մետր գծած այս քարտեզի շնորհիվ, նրանք պետք է հեռանան, նույնը թուրքերը պետք է հետ քաշվեն մեր էթնիկ հողից, թեպետ սա էթնիկ հող է, էթնոսը, և Ամերիկայում կան նաև մեկ երկու փաստաթղթեր, և հենց Ամերիկայի մայր ցամաքի, Հայաստանի, Հունաստանի, ինչպես նաև մի քանի երկրների վերաբերյալ, որոնց էթնիկ հողերը ոչ թե օրինակի համար վերցնենք մենք եվրոպական որևէ մի երկիր, օրինակի համար վերցնենք ֆրանսիացիներին և իսպանացիներին, այստեղ հենց իրենց կիսման տեղը, նրանք իրար հետ խաչասերվել են և այլն, և մի քիչ քարտեզը եկել է այս կոմ, թե եկել է այս կոմ, բայց այդ երկրները, մի քանիսը նշեցի, Հայաստան, Հունաստան, հենց Ամերիկա մայր ցամաքը և այլ երկրներ կան այդպիսիները, որ նրանց էթնիկ հողերը բեռնազավթվել է։ Այսօր եթե Թուրքիան և Ադրբեջանը հարցեր են բարձրացնում, կարող եք դիմել Ամերիկային բեռնազավթված տարածությունների վերաբերյալ, և այդտեղ կասի, որ թուրքերը, եթե նույնիսկ այս Սևրի պայմանագրի և Վիլսոնի այս քարտեզը մենք վերցնենք, բացի դա նաև այս բոլոր տարածությունները և Ադրբեջանը գտնվում են հայերի էթնիկ հողում, այդ մասին նույնպես կա, բայց դրանց մասին մենք բարձաձայնել և պահանջատել լինել չենք կարող. Կարող ենք բարձաձայնել, որ նրանք ագրեսր են, մեր էթնիկ հողում են բնակում, բայց պահանջատել չենք կարող լինել, որովհետև ազգերի լիգան բոլոր երկրները, 50 երկրները միասին, որոնք իրենց մանդատները տվել են այդ երկրներին, որոշվել է, որ Հայաստանը պետք է լինի այսքան քառակուսի կիլոմետր, ձևը այսպիսին, այս երկրների հետ պետք է ունեն այսպիսի քարտեզ։ Սա է, իսկ Շանթ Հարությունյան կոչվածի ասածը, դա նույն է, ինչպես Հայոյանք։
Եվ այսօր դիտելով Շանթ Հարությունյանի հաղորդումը, որ սպասի, այդ տղան ուրիշ հարցեր տալիս, նա անցավ, որ ես չուզեցի Պապյանին այդ տեղ նեղը գցեի, որ ինքը չթողներ, փախչեր եւ այլն, Շանթ Հարությունյանը միանգամից պատրեց իր դիմակը. Այսինքն վերցնենք այսպես. Ով է Շանթ Հարությունյանը? Ես մի քանի տեղ դիմեցի տղերքը, ուղարկեցին, որ այն որ դիմակներ է դնում եւ ոստիկանների հետ իբր հարցակում է ոստիկանների վրա, թե ինքը իրենով շաշություններ է կատարում, որից հետո տարան իրեն փակեցին. Սա Սերժ Ռոբերտ Լևոնյան մի ճյուղ է, որին պատրաստել են իբր ընդդիմություն. Եթե սա նորմալ մարդ լիներ, ապա կհասկանար, որ Ղարսի կամ Մոսկվայի պայմանագիրը դա կեղծ պայմանագիր է երկու երկրների միջև, նորից կրկնություն չլինի ասելը, հենց Անգլիային ձեռք էր տալիս, որ Հայաստանը այդ ժամանակ լիներ այսպիսի փոքրիկ, մտներ Սովետական Միության կազմի մեջ, քանի որ Սովետական Միության ԿԳԲ-ն էր հսկում ամեն ինչ, և ԿԳԲ-ն էլ ենթարկվում էր Անգլիային, որպեսզի հայերը ինչ գիտատեխնիկական, ռազմական ինչ էլ արտադրեին, դա լիներ Սովետական Միության հսկողության տակ, և հայերը չփորձեին, եթե անկախ երկիր լինեին, զարգանային, և ինչպես գերմանացի կատոմային ռում կամ ինչ-որ մի ավելի հզոր զենք ստեղծեին և ամբողջ աշխարհին ոչնչացնեին. Դրա համար որպես խելացի ազգի համաձայն էին այն ժամանակ և լռեցին, բայց դա փաստաթուղթ չէ, դա կեղծիք է և ռուսներն էլ գիտեն, դրա համար այսօր Նիկոլին և մնացածին նեղում են, որ դրա տակ ստորագրեք, որ մենք համաձայն ենք Հայաստանն էլ լինի այսպիսի. Սա է հարցը. Եվ այդ Շանթ Հարությունյանը ոչ թե իրեն խայտառակ արեց, նաև խայտառակ արեց իրեն տերերին և ստացած մի քանի լումայի, թե չստացած, թե ազատության փոխարեն, թե որ բերդում չեն ծեծել, ավելի լավ կլիներ դիմեր Հայաստանում այնպիսի մարդկանց, որոնք արտասահմանում ունեն մարդիկ ինչպիսին ես եմ, և ասեր խնդրում եմ այդ մարդկանց ասեք ինձ փախցնեն արտասահման, որ ես ճիշտը խոսեմ, որ ինձ դարձրել են տրյապկա, քան այսօր դա կատարի։ Եվ այժմ ես նույնիսկ չգիտեմ Արա Պապյանն ով է, մի քանիսին գիտեմ, նրանց խմբում այդ Շիրայր Սեֆիլյան, Վարուժան և այն մյուսը, դա ինչի հուզում, և Արա Պապյանը միգուցե աշխարհի ամենամեծ սրիկան է, ավելի կեղտոտ մարդ է, թե քան Շանթը, բայց ինձ հուզում է ճշմարտությունը, ինչպես ամեն ֆիլմում ես ասում եմ, ամեն մի հարց ունի մեկ պատասխան, եթե այս մարդը տալիս է այդ հարցերի միակ պատասխանը, ապա սա ինձ համար ընդունելի է, թե գուզ լինի իմ թշնամին։ Ուրեմն այս մարդը ավելի մեծություն է, քան սա, որը խեղաթյուրում է, այսօրվա Շանթի ելույթը ավելի կեղտոտ քայլ էր, քան Նիկոլի այդ 44 օրվա պատերազմը, որտեղ ոչնչացրեց հայ զինվորներին։ Եվ իմ միակ առաջարկը, ինչպես կընդունեն, ես կարող եմ աջակցել բոլոր հայկական ուժերին, ոչ միայն աջակցել, նաև օգնել տարբեր ձևերով, եթե նրանք հայանպաստ քայլ են կատարում, բայց բևեր կոչվածի վրա կթքեմ և նրանց կոչնչացնեմ, եթե հանկարծ Շանթին նրանք ընդունեն իրենց շարքերը, այս ողորմելին իրավունք չունի մտնել նման կառույց, երբ որ ինքը լրտես է, նա այնտեղ պետք է խեղաթյուրի և միայն լրտեսություն կատարի, և նրա գլխի ձևի դիտելով նրան խոսալու ձևը ես հենց սկզբից էլ չէի հավանել սրան, և հետո Շանթ կոչվածին նաև մեկ առաջարկ, Նժդեհի անունը և հայ աստվածների անունը հանի քու կուսակցությունից, քու կուսակցությունը ոչ թե պետք է լինի ազգակրոն,
այլ քո կուսակցությունը պետք է լինի պորնոկակերում, դու Սերժի, Ռոբերտի, ավելի ճիշտ Սերժի և Նիկոլի Բոսնես, ուրիշ ոչինչ. Հաջորդ հարցը Արցախյան 44 օրվա պատերաս. Այստեղ ես ուրիշ հարց եմ ուզում բարձրացնել, որը ոչ մեկդ սա չեք դիտարկում, գիտեք ինչ, մի բանի համար, մի քառակուսի սանտիմետր Հայաստանի հողի համար, հայ մի մարդու համար պետք է ջանը ցավի, որ հասկանաս և մյուսներն էլ հասկանան, թե ասում ես կամ հասկանում են, կամ չեն հասկանում. Զովվել է 10,000 մարդ, ասում են 5,000, բայց 10,000 է զովվել. Վերցնենք 5,000 մարդ է զովվել, կամ վերջին թիվը իրենց ասած 6,000-ն է. Գիտեք 6,000 հայ տղամարդը դա ինչ է, այն էլ այդ տարիքի. Արդեն այս տարի, կամ մինչև 2025 թվականը, արդեն Հայաստանում պետք է լիներ 12,000 երեխա. 6,000 հայ աղջիկներ պետք է լինեին երջանիկ. Հասկանում եք այդ ամենը? Եթե մենք վերցնում ենք գործարաններ, ապա Հայաստանում պետք է աշխատեին այս մարդիկ, այդ 6,000 հոգին ամենակիչը 8 խոշոր գործարաններ. Եթե մենք վերցնենք մի թաղամաս, ապա Երևանի նորք թե ինչ եք ասում, կամ վերցնենք Աբովյան կամ նման փոքրիկ քաղաքներ, ապա այդ և 15,000 վիրավորները, դա արդեն մեկ փոքրիկ քաղաք էր Հայաստան։ Դուք պատկերացնում եք, որքան սեր մենք կորցրել, և որ 20 տարի հետո, մենք չունենք ցանելու ոչինչ։ Եվ որ ասում են դուրս եկեք փողոց, դա չեն ասում նրա համար, որ դուրս եկեք, որ միլիցեքից ծեծ ուտեք, միլիցու հետ էլ կարելի է վիճել, և այնպես որ միլիցեն տակը լցրած փախչի, բայց չեք անում, չեք անում են ամենահզոր ձևով ոչ մի բան։ Դուք պատկերացնում եք, ձեր տներում նստած արդեն 6,000 հայ օրիորդներ, 18-22 տարեկան, արդեն նրանք որբացել են։ Ինչ եք անելու հայ ասկ, ես ժողովուրդ ընդհանրապես չեմ օգտագործում, կամ ասկ, կամ ոչինչ, ինչ է կանելու, այսօր մի քաղաք չկա, ավելի լավ է Արցախն էլ հետը տային այս տղաները մնային, հետագայում վերցնեինք, քան տարան Արցախը վաճառելով նաև 25,000 հայ զովված և վիրավոր, դուք հասկանում եք մենք ինչ ենք կորցրել, եթե այս քարտեզով մեզ Հայաստանը տալու են, ապա մեզ պետք է այստեղ 18-ից 20 միլիոն մարդ, որպեսի Չինաստանի նման նորմալ աշխատի երկիրը։ Թե ձեզ պետք է Լևոնի նման 700,000 մարդ մեզ համար աշխատի, մնացածին դուրս վռնդեն մութուցուրտ տարիներ անեն։ Հասկացեք, թե ինչ եմ ասում։ Հասկացեք, թե Արցախյան պատերազմում Լևոն մինչև Նիկոլ մեզ որքան վնաս են տվել։ Վնաս են տվել համարյա ամեն հայ ընտանիքի։ Եվ այսօր հայ ընտանիքները, ենորն էլ մի նյութեն ինձ ներկայացե, որ զովասների մի քանիսի մայրերը արդեն հղեն իրենց տղայի փոխարեն ունենալու։ Դա պետք է չարվեր, պետք է այդ ծնողները, ծնողների բարեկամները, հարևանները, ընկերները, թե
ոստիկանները մլիցեք, այսօր ձեզ չեն կպե, վաղն են կպչելու, վաղը չեն կպչելու, մյուս օրն են կպչելու, բոլորը միասին գնային կախեին այդ լկտիների, և գեներալների, և Նիկոլների, և Սերժերին, և Ռոբերտներին ու Լևոնների։ Դուք հասկանում եք, ինչ ենք մենք կորցրել, դուք չեք հասկանում դա, քանի որ դուք հաշվել չգիտեք, ամեն ինչ հաշվելով է, այս կամպյուտերը, որով ես այսօր խոսում եմ, սա նույնպես հաշվում է զրոներ և մեկեր, ամբողջ տեզերքն է հաշվելու վրա, հայերը հաշվելով են ամեն ինչ կատարել, և աշխարհն այսօր ամեն ինչ հաշվում, դուք հաշվել եք, թե ինչ ենք մենք կորցրել, ինչ ենք մենք կորցնում, և ինչ ենք մենք կորցնելու, այժմ մյուս հարց, հարց ու պատասխան, մեր տղաների ծովոն, Անդոն և Մինասը ասել են, դե դու պատասխանի, ինչի բոլորս հեռացանք դու մնացի, այստեղ ուզում են նաև ինձ կպչեն, կպել են կաս, Մուրադ Խալթեցին նրանց բոլորին տարավ, սկզբում բոլորը ստուգում էինք, ստուգում էին ինչ ձևով, թե գումարով և այլ ճանապարներով, պաշտոնով կարող է ինչ-որ մի սրի գայություններ կատարենք, և այդպիսով ընտրեցին այդ տղաներին և ինձ, մեր տղաներին, բացի դա, որ գիտատեխնիկական ինչ-որ մի բանում ուժեղ լինի, գիտեին, որ Հայաստանից շատ շատերն են նման մարդիկ գնաց, և այդ խմբերը կազմվեց և աշխատեցինք, և այսօր բոլորը հեռացան, բացի ինձնից, ինչի ես չհեռացա, և տղերքի տված հարցի պատասխանն ասեմ, ես երևի հույսս մինչև վերջ չեմ կորցնում, թե պետ գիտեմ, որ սա անգլիական լրտես է, բայց իրենց պետք է, Ռուսաստանին պետք է, որ մուսուլմանություն, քրիստոնեություն չլինի, որ ազգամիջապ պատերազմներ անգլիացիք չփորձեն հրահարվի, միևնույն ժամանակ ապացուցի, որ աստված չկա, և ռուսները ցանկանում են նաև ֆունդամենտալ նայան նաուկա, մինչև այդ ամենը երևի իմ հույսը, որը վերջում եմ անում, ինչի մնացի, որ մի գուծ է այս անգլիական լրտես սրիկային հեղափոխ եմ, թե չէ մեր և իմ ունեցած կապերի միջոցով հասնենք իրեն, և ասենք, որ քո ուզածը մենք տալիս ենք միայն 80 ատոմային ռումբի հետ, ինչն է իմ ցանկությունը, անգլացիք բերել են մեր էթնիկ հայկական հողում բնակեսել ազերիներ և թուրքեր, հազար տարեր էլ անցնի նրանք մեզ հետ կրվելու են, պարսիկը երբեք չի կրվի, եթե չկրվեսնեն անգլացիք մեզ ու պարսիկների, նույնը վրացի երբեք չի կրվի, եթե մենք այս սամանները պահպանում ենք, իսկ թուրքն ու ազերին, քանի որ դա իրենց երկիրը չէ, նրանք այլ կրվելու են, դրա համար այս տականքի հետ ուզում եմ մտնել գործարքի մեջ, նախ 80-ից 16-ը այստեղ, 16-ը այստեղ, մնացածը մի քանիսը սև ծովում, որպիսի Թուրքիայի մի քանի քաղաքի վրա գցեմ և վերացնեմ, ընդհանրապես մեկը Բաքվի վրա վերացնեմ, Պակիստան և այլ ընդկան մի քանի երկրներ, սա իմ նպատակը, դրա համար ես չեմ հեռացել, և տղաները թե հայազգին ասա, թե դու ինչի չես հեռացել, սա է պատճառը, և հույսս մինչև վերջ չեմ կդրում,
ես սպասում եմ նման բանի, փոքր բաներ ես չեմ կատարի, կամ մեծ բան կյանքիս գնով, կամ փոքր բանի չեմ գնա, ինչի համար փոքր բանի չեմ գնա, որովհետև այդ փոքր բանը կարող է ոչ հասկանամ, ոչ էլ օգուտ տա, մի բան պետք է անես, կամ մի անգամից օգուտ տա, կամ ոչ, ճիշտ է, իրենց մեր տղաների առաքելությունը այսօր շատ մեծ է, և նրանք շատ մեծ գործերի մեջ են, շատ մեծ և տաժանակիր աշխատանք են կատարում, անուն հայ ազգի, բայց ես գնացի այս ճանապարհով, ճիշտ է, ինձ հետ կային նաև երկու հոգի, բայց ես նրանց ասացի, դուք գնացեք, եթե կստացվի, ես միայնակս կանեմ, դուք դեռ երիտասարդ եք, և եթե հանկարծ ռուսները հասկանան սա ով է, և սրան թակարդի մեջ պահեն, և ինձ հետ մտնեն արդեն առևտրի, ապա հասկացեք, որ հայերս կշահենք, մեր տղաներն ասում են, եթե ես դա գցեմ Թուրքիայի և Ադրբեջանի, Պակիստանի և այլ մի քանի երկրների վրա, ապա անգլացիք մեզ կոչինչ ասնեն, անգլո-ամերիկացիք, մեզ ոչնչացնելը այդքան կարևոր չէ, որքան կարևոր է, որ մեր էթնիկ հողից նրանց ոչնչացնենք, թե հետագայում ում պետք է բերեն, 50 տարի հետո նորից մենք կվերադառնանք մեր երկիրը, ճիշտ է, գցելուց առաջ պետք է ասվի, որ մարդիկ հեռանան, փախչեն Հայաստանից, կամ այս ճանապարհով, կամ Հայաստանը ստանալուց հետո պետք է ամեն մի դրամի 50 լուման դրվի զենքի վրա, և հայ զինվորը պետք է կանգնի սամանին, սամանին մի տնակի մեջ, կամ հենց իրենց տանը, այնտեղից հեռուստացույցով նայի, էկրանի վրա նայի, և ադրբեջանցուն գնդակահարի, թե Թուրքի, եթե մենք դա չենք անելու, ինչպես Իսրայելն այսօր կատարում, մենք ապրելու իրավունք չունենք, և այսօր ամենակարևոր հարցը, այդ չորսին, Պուտինկի դրած այդ չորսին, պետք է Հայաստանից հեռացնել, այն հարցը, թե ինչու եմ ես մնացել, տղաների հետ չգնացի, թե պետ ընտեղ ինձ ավելի լավ կլիներ, ես մի քիչ ավելի շտապող եմ, և տեսնում եմ, թե ինչ կարող են անել. Եվ այսօր Հայաստանում ես այն միակ ուժը, որը այսօր կարելի է գնահատել և նրա կողմը հավաքվել, դա այս տղաներն են, Պապյանը շատ ճիշտ է կանգնել այդ ուղու վրա. Եթե ես չիմանայի փոքրուց այս հարցի մասին, ես ասում եմ, իմ հարևանը լրիվ ծայրի ծայր բերել է, որը զբաղվում էր այս ամեն ինչով, եթե ես Հայաստան գնամ, մեր տանից կբերեմ, նույնիսկ նմուշները կտապագրեմ, որ տեսնեք, և միակ մարդը այս մարդն է, որ կանգնում է դրա վրա, ճիշտ է, ես մի 10-20 տարվա մեջ շատ հայերից ենք լսել, Սևրի պայմանագիրը, դա է կարևորը, դա է կարևորը, բայց այսօրվա այս ազգակործան պահին այս մարդը կանգնեց և փորձում է այդ չորս սրիկաներին, որպիսի հերաժարվեն, փրկվի Հայաստանը, շատեր եմ մի գուց է ավելի շուտ նույնպես տեղյակ են եղել, ճիշտ է, ես էլ չեմ մտածել, որ դա կարելի է անել, մտածելով հանդերձ, որ եթե Անգլիան ցանկանար վաղուստը կատարեր, բայց իրենք մի գուց է արդեն ունեն դաբրով, որ ինչ որտեղ ինչ որ բան է տեղ ունեցել, ինչպես նաև նախորդ ֆիլմում ես նշեցի, որ արդեն անգլիացիների համար հայի զարգանալը վտանգ չէ, քանի որ նրանք մեզնից 200 տարով, ամբողջ աշխարից 200 տարով
ավելի առաջ են պոկվել, սկսած կամպյուտերները, տաբլետ, մաբլետներ և այլն հեռախոսները, այդ ամեն ինչը ամենափոքր սարքերը, որոնք միայն իրենք են կատարում, և Պուտինը լաց է լինում, թե իրենց ինչի չեն տալիս, և հասկանալի է, որ միգուցե այսօր ավելի իրենց համար նպաստավոր է, որ մենք սեպ մնանք Թուրքիայի, Ադրբեջանի արանքում, այստեղ նաև կամ մի հարց նաև, ինչպես Պուտինի խոսնակը նշեց, որ եթե Էրդողանը ուզում է մեզ Թուրան կազմի, ապա Թուրանի հայրենիքը Ալթայն է, որը գտնվում է Ռուսաստանում, և իսկ թվում է Պուտինը գնաց նաև դրան, որպիսի նաև Թուրանը այդ միջայսական երկրները Թուրքիան, Ադրբեջան, Հայաստան, Վրաստան արանքում ջնջելով գնան, և Ռուսաստանի կեսն էլ մուսուլմաններ են, դարձնեն մեկ երկիր, և այդ հիմարությունը երբեք Անգլիան թույլ չի տա, Անգլիան թույլ չի տա, միգուցե այսօր նաև հարցը նաև, որ Հայաստանը պետք է մնա այնպես, ինչպես այս տղաները ներկայացնում են. Մեր ունեցած ստույգ տվյալներով այսօր մենք վտանգ չենք հանդիսանում Անգլիայի համար, և Արմեն Սարգսյանի մեկ հայտարարությունը, որը ոչ մեկը էլ դա երևի չեք էլ հասկացել, որ Անգլիան համաձայն է, որ մենք մնանք, թե ինչի, որը մինչև վերջ ես միշտ էլ կասկացի մեջ եմ, բայց այսօր չունենալով այլ ընտրանք, միակ տարբերակը մնում է այս մարդու առաջարկած Սևրի պայմանագիրը, ուրիշ մենք տարբերակ չունենք, իսկ Շանթի պայմանագրով մենք կգնանք Նիկոլի ծոցը, Նիկոլի ծոցից Սերժը, Սերժի ծոցից Լևոնը, և այդտեղից կգանք և Շանթին կբաժանենք Մասերի, դրա համար Շանթ Հարությունյան կոչվածին մոռացեք, և այսօր միակ քայլը դա է, եթե կան Հայաստանում այլ մաքուր ուժեր, օրինակի համար ինչպես Պավլիկ Մանուկյանն է, որին ես հավանում եմ, միգուցե կան նաև մի քանիս ավելին, ապա խնդրեմ, և այս մարդիկ արդեն իրավունք չունեն նույնիսկ Շանթին թողնելու իրենց դրան ջնջոցին մոտ, այսքանը։